Պսիխոանալիտիկն է։ Այո։ Բժիշկ ապեր, ես մեկ պրոբլեմ ունեմ, մե եկել եմ մոտդ այդ պրոբլեմը լուծենք, էլի։ Ասեք, ինչ պրոբլեմ ունեք։ Իմ պրոբլեմը էս է, բժիշկ ապեր։ Էս կնիկս, էս իմ ընկերներս, էն քենիս, էն տակի խանդավիկը, в общем, սաղ բացի ինձնից ինձ ասում են, որ ես աշխարհը սխալ եմ ընկալում։ Ասեմ ձեզ, որ շատ հեշտ է պարզել դուք իրականությունը նորմալ եք ընկալում, թե ոչ։ Ուղղակի պետք է անցկացնել փոքրիկ տեստ։ Ես ձեզ ցույց կտամ մի քանի նկար, ու դուք ինձ պետք է ասեք, թե ոնց եք ընկալում այդ նկարները։ Այս նկարը ոնց եք ընկալում։ Երեք հատ գոմիկ է։ Բայց ինչու՞։ Ոնց ինչի, այ ախպեր ջան։ Բա երեք հատ տղամարդ հավքվել են իրար գլուխ կոկները, ոչ կնիկ կա, ոչ բան կա։ Իսկ այս նկարը ոնց եք ընկալում։ Գոմիկների երան։ Բայց ինչու՞։ Ոնց ինչի, ախպեր ջան, բա 20 հոգի թռնում է, ամեն մեկը նայում է դիմացինի հետևին։ Իսկ ինձ ոնց եք ընկալում։ Ճիշտն ասած, բժիշկ, դու էլ ես գոմիկ։ Ինչի՞։ Բա որտեւ սաղ օրս տնես տես գոմիկների նկարներ ես հավաքում։ Գոմիկ։